Երկու հարց ունեմ։ Մեկը առողջապահության համապարփակ ապահովման հետ կապված, որովհետև մենք ես առիթ եմ ունեցել քննարկումների մասնակցելու, եւ այդ քննարկումների ժամանակ այսպեսին է վիճակը, որ երևի թե կառավարություն տեսակետն է, իմ կարծիքով, որ այդ ապահովագրական այդ համապարփակ առողջապահության համապարփակ ապահովագրումը ապահովելու համար պետք է լինի պետական, այսպես որ շատ ապահովագրական ընկերություն։ Ես ճիշտ ասած ուստի մի փոքր անհանգստություն եմ իմաստով, որ դա չնմանվի սովետական միության գոյության վերջի տարիներին բժշկության առողջապահության համակարգին, որովհետև այն ժամանակ անվճար էր, այսպես կոչված, բայց առանց գումարների հարցեր չէր լուծվում, եւ վտանգ կա, որ սա էլ այդպիսի իրավիճակ ստեղծի մեր մոտ։ Գոնե մի տարբերակ ընդունենք, որ լինի պետական ապահովագրական ընկերություն, եւ նաեւ մասնավորներին էլ թույլ տանք, օրինակի համար, եթե չենք ուզում միայն մասնավորներին տանք, եւ նաեւ այդ 200,000 դրամը, որ շրջանառվում է, որ մեկի քաղաքացու հաշվարկով, որի մի մասը պետությունը կտա, մի մասը քաղաքացին, դա բանը հիմնավորված հաշվարկ չի, 100,000-ը լրիվ բավարար է տարեկան, ես ունեմ ինքս որոշակի հաշվարկներ։ Երկրորդ հարցը կառուցապատման հետ կապված, դուք ասացիք, որ 55,000 բնակարան է այս կառուցվում գալիս, մյուս տարի երևի ավելի շատ լինի այդ թիվը։ Հա, բնակարանները կառուցվում են, իսկ բնակարաններով ապահովման խնդիրը լուծվում է արդյոք, այդքան էլ չի լուծվում, որովհետև կան քաղաքացիներ, որոնք 7-րդ, 8-րդ, 10-րդ բնակարան են ձեռք բերում, այս իմաստով արդյոք մտածելու առիթ չի տալիս այն հանգամանքը, բանի հետ կապված, գույքարկի հետ կապված, որ օրինակ մի քաղաքացին ունի առանձնատուն, որը արժե 1 միլիոն դոլարին համարժեք դրամ, մյուս քաղաքացին ունի 10 բնակարան Երևանում, որը գումարային նորից արժի 1 միլիոն դրամին համարժեք գումար, այն դեպքում վճարվում է պայմանական Ա գումար, այս դեպքում վճարվում է պայմանական Ա բաժանած 10 գումար, եւ հետեւաբար խթանվում է արհեստական պահանջարկ, եւ մի փոքր այդ պատճառով է գներն ավելանում բնակարանների։ Ну գույքարկի մասով կարծում եմ մենք այդ խնդիրը լուծել ենք, որովհետեւ ասենք ինչ տարբերություն չենք լուծել, ինչ տարբերություն, այսինքն մենք գները բարձրացրել ենք, եւ եթե մարդը ունի մի բնակարանի համարվճամ, եթե երկուսը երկու, եթե մեծ-մեծի, եթե փոքրի, այսինքն եթե 10 հատ փոքր բնակարան ունի, հարագումար ստացվես, որ մի հատ մեծ բնակարանի գույքարկա վճարում։ Ամեն դեպքում ես չգիտեմ, այդ շատ մանրամասներին ես տեղյակ չեմ, բայց կարծում եմ, որ մենք գույքարկի ընդենց հեղափոխական փոփոխություններ ենք արել նախորդ տարիներին, որ մի հատ տեսնենք ոնց է աշխատում, հետո կնայենք։ Ինչ վերաբերում է առողջապահության հետ կապված ձեր մտահոգությունները, այդ մտահոգությունները մենք էլ ունենք, այն իմաստով, որ ուզում ենք հասկանանք ոնց անենք, որ առավել էֆեկտիվ լինի։ Բայց կներեք այդ դիտարկումը, որ անվճարը, մեկ ասում եք, խորհրդային միության ժամանակվա նման չլինի, որ անվճարը, բայց վճարում ենք, մեկ էլ ասում եք, չէ, 200,000 դրամը շատ է, եկեք 100,000 դրամ անենք։ Այսինքն այդտեղ հակասություն իրականում կա, բայց կարծում եմ, որ մասնագետները պետք է հաշվեն, որովհետև ես էլ, դուք էլ չեմ կարծում, թե կամ եթե դուք լավ եք հաշվարկներից, դուք էլ միացեք այդ հաշվարկներին, որպեսզի մենք կարողանանք ավելի ճիշտ հաշվարկել։ Իսկ մտահոգությունը կա, օրինակ նախորդ օրը Դիլիջանում մեր տնտեսական քաղաքականության խորհրդի նիստի թեմաներից մեկը առանցքային հենց դա էր, եւ այդ մտահոգությունները ես էլ եմ ունեցել, նախկինում քննարկել ենք եւ նախկին նախարարի եւ ներկա նախարարի հետ, բայց անընդհատ այդ բանը, որ չէ պետք է պետական լինի եւ այլն, ինչ որ մի պահի ոնց որ թե համոզել են բոլորից, բայց մենք նաեւ Դիլիջանում քննարկեցինք, որ պետք է մտածել ինչ մեխանիզմներ կան, որովհետեւ այնտեղ շատ ճիշտ հարց են ճիշտ, որովհետեւ այն մեխանիզմը, որ մենք դնում ենք, դա այդքան էլ դասական առողջապահության ապահովագրություն չի, դա ըստ էության սոցիալական առողջապահական ապահովության համակարգա, ոչ թե առողջության ապահովագրության համակարգ, դրանք տարբեր բաներ են, բայց նաև իհարկե հայեցակարգը ընդունված է,
բայց դա չի նշանակում, որ մենք ոչ մի փաստարկ չենք լսելու, պետք է լսենք իհարկե, լսենք հաշվարկներն էլ, նորից հաշվենք, բայց դրա համար էլ հայեցակարգ ընդունել ենք, ժամանակ կա, խորհրդարան կա, կառավարություն կա, հասարակական սեկտոր կա, բայց էլի եմ ասում, քաղաքական իշխանության առանձնահատկությունն ինչ, ինքը քննարկումը քննարկում, մի անգամ, 5 անգամ, 10 անգամ, 15 անգամ, 20, բայց պետք է կամք լինի մի X պահի կանգնել եւ որևէ որոշում կայացնել։ Եվ մենք միջանկյալ մի հատ կանգնել ենք, ինչ որևէ որոշում կայացրել ենք, մի հատ էլ էլի կկանգնենք, նորից կկայացնենք որևէ որոշում, որտեղ մաքսիմալ հաշվի կառնվեն փաստերը եւ փաստարկները, բայց հնարավոր չի միշտ բոլորի բոլոր փաստարկները նկատի ունենալ եւ ներառել։ Համեցեք արձագանքի համար։ Շնորհակալություն։ Ես բնավորը դեպքում կառուցապատման հետ կապված մի փոքր ճշտում անեմ։ Իմ անհանգստությունը գույքի հետ կապված, եթե էլեմենտներից մեկն է։ Այնա, որ շատ գործոններ կան, որոնք ազդում են արհեստական գների աճի վրա։ Շատ լավ բնակարաններ կառուցվում են, բայց որ գները արհեստականորեն աճում են, դա մեծ շատ դժվար վտանգներ կա, մի օր կարող է պատահի շուկան պայթի եւ չգիտես ինչ տեղ ունենա։ Հիմա հետեւաբար, եթե դուք չեք տիրապետում պարոն վարչապետ թվերին, պարտադիր չի տիրապետեք, ես ձեզ ուրիշ ձեւի հարցը ձևակերպեմ, դուք ասեք ձեր պատասխանը, եթե դու կառավարությունը կողմնորոշի ինչ անի։ Մեկը ունի առանձնատուն, որը արժե 1 միլիոն դոլար, մյուսը ունի 10 բնակարան Երևանում, որը հավաքաբար արժե 1 միլիոն դոլար, դրանց գույքահարկերը չպետք է արդյոք մոտավորապես այլ հավասար պայմաններում նույնը լինեն։ Դե այլ հավասար պայմաններում տեղանքից է կախված, չէ՞։ Միմիջարս մենք ի՞նչ ենք քննարկում նաև, որ այսօր վարձակալության, բնականի վարձակալության 90%-ը ստվերում է։ Այսինքն մարդը 10 բնակարան, որ ունի, ինքը 10 բնակարանը ինքը ինչ պետք է անի, պետք է վարձակալության տա, չէ՞։ Մենք պետք է գնանք վարձակալության եկամտային հարկի բանի հարկման հետևից, եւ դրա համար է, որ համընդհանուր հայտարարագրման մեխանիզմը մենք դնում ենք, որ մարդուն ասենք հարգելիս, գիտեք ինչ, այդ լավ բան չի, որ մենք ասենք, մարդը 10 բնակարան ունի, եկեք ընենցանենք ինքը չունենա 10 բնակարան, որտեղ 10 բնակարանը համայնքին ձեռնտու է, որ համ գույքարկա վճարում, չէ՞, ի վերջո տնտեսություն աճում եւ այլ խնդիր, որ մենք պետք է օգնենք, որ նա չունի 10 բնակարան, մտածենք ոնց անենք, որ գոնե մի բնակարան ունենա եւ այլն եւ այդպես շարունակ։ Այսինքն ես քանի որ թեմայի մանրամասներին շատ չեմ կարող արձակել, ես չեմ ուզում հիմա մի բան ասեմ, որը հիմնավորված չլինի, բայց հարցը բարձրաձայնված է, մեր տրամաբանությունն այնպես է, որ այդպես չի, հա, հիմա 10 բնակարան ավելի քիչ է վճարում, քան բանը, մի մեծ բնակարանը, որովհետեւ գույքարկեն այդ բաները, այդ գործակիցները, որ դրել ենք տրամաբանորեն, պետք է ինքը հավասարը լինի։ Շնորհակալություն։ Կադաստրային արժեքով է որոշվում։